فيزروك لصاف. واسكو مول بس دبرو تسيت انت سوال مات كلا صاصا وقت عروش تعال فيزروك لصاف. Go get us, son. Walk to our house. If he's looking at us. Ha, Karele, Miki, Natsili, and Chesnem. Asa, Grigor, Lanja. Schnurra, Galuzin. I spes on Patrastitz. Մտերմիկ մտնոլորդ է ստեղծվել, կարծես թե տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ են հավաքվել, այստեղ է մեր աշխատանքի ուսուսման դասատուն, մեզ հետ է մեր ֆիզիկը, մեր տնտեսվարը և ակամայից մտքիս եկավ մեր մեծն Սևակի բարերը միշտ էլ պատահաբար են պատահում կյանքում, անհրաժեշտաբար հրաժեշտ տալիս, թե կուզես լրիր. Let's go, Kenasasa. Okay,